Ազգային ժողովի կողմից Կառավարության 2017-22 թվականների ծրագրի հաստատումից հետո այսօր Վարչապետ Կարապետյանը գործադիրի առաջին նիստն էր վարում, որը սկսելուն պես հանձնարարեց գերտեսչություններին մշակել հնգամյա ծրագրից բխող անելիքները։ Մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել 2017-22 թվականների համար կառավարության ծրագրից բխող միջոցառումների ցանկ, ռեստարտ ենք տալի մեր աշխատանքը, աշխատում ենք նույն ռեժիմով, 6-օրյա մինիմում աշխատանքային ռեժիմ շաբաթական։ Ըստ Վարչապետի կառավարությունն ընտրել է ոչ հեշտ, բայց կյանքի որակը փոխող ճանապարհ, կապահովեն տնտեսական զգալի աճ, աղքատության գրեթե կիսով չափ կրճատում, արտահանման ծավալների աճ, օտարերկրյա ներդրումների շեշտակի բարձրացում։ Ներդրումների մասին Վարչապետը խոստում է տվել նաև հանրապետական կուսակցության քարոզարշավի ընթացքում, նշելով, որ 2017-ին գրեթե 850 միլիոն դոլար ներդրում կիրականացվի Հայաստանում։ Տնտեսական զարգացման նախարար Սուրեն Կարայանը վստահեցնում է, այդ գումարի գրեթե կեսն արդեն ներդրվել է, սակայն չի մասնավորեցնում, թե որ երկրների ու ինչ ընկերությունների կողմից։ Մոտավորապես 37%-ը, 37-ից 40%-ով ներդրումների ծավալն արդեն իսկ իրականացվել է։ Որ երկրներից կողմից։ Ես անուններ միշտ ասել եմ, որ դա առևտրեն գաղտնիք է, մենք իրավասու չենք հրապարակենք։ Կառավարության ծրագրի քննարկման ազգային ժողովում ընդդիմադիր պատգամավոր Էդմոն Մարուկյանը օրերս նկատեց, որ Հայաստան ներդրումներ բերելու մասին խոսող կառավարության ղեկավարը եվրոպական այցեր չի կատարել, թեև համաձայն հնգամյա ծրագրի պատրաստվում է զարգացնել բարձր տեխնոլոգիական ոլորտը, խթանել նորարար տեխնոլոգիաների ներդրումը երկրում և այլն։ Գիտությունն ու առաջադեմ մոտեցումը որտեղ է, եթե ոչ արևմուտքում, նշում էր Մարուկյանը։ Արդյոք դուք փորձել եք այս կազմակերպել, չի ստացվել, թե չեք ուզեցել այս կազմակերպել և բավարարվել եք Ղրղզստան, Թուրքմենստան, Բելարուս և Մոսկվա այցելություններ կատարելով, մոտավորապես ձեր վարչապետության 10 ամիսների ժամանակահատվածում, որ շատ կարևոր հանգամանք է սա և շատ մտահոգիչ է, այսինքն ինչ է արվում, որ այդ ներդրումները գան, ով պետք է գնա այդ մարդկանց հանդիպի այդ ներդրումները բերի, ով է դրանով զբաղվելու։ Եթե այստեղ միջավայր չկա, այդ միջավայրը դուք ուզում եք փոխել ձեր ելույթում ասելով, հետո այդ միջավայրը այնտեղ ներկայացնող չկա, ինչ մեր դեսպաններն են փորձելու այդ ներդրումները բերեն։ Ես լուրջ խնդիր է։ Նախարար Կարայանը, սակայն, վստահ է, աշխատանքային այցերով Եվրոպա չմեկնելը դեռ ոչինչ չի նշանակում։ Դա դեռ ոչինչ բան չի նշանակում։ Չէ՞ որ մենք ձեզ արդեն լուսաբանել ենք, որ բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել և բազմաթիվ հենց գործընկերներ եվրոպական երկրներից այցելում են Հայաստանի, հանդրուն մի քանի օր առաջ ֆրանսիացի մեր գործընկերներն էին, որ ներդրումներ կիրականացնեն թեթև արդյունաբերության ոլորտում և պատվերներ կիջեցնեն, 2-7 օրը կժամանեն Դանիայի մեր գործընկերները, հենց որ այդ լուրերը հիմնավորված չեն։ Արևմուտքի մեկ այլ երկրի Միացյալ Նահանգների դեսպան նորերս ազատության հետ զրույցում նշել էր, որ Հայաստանում մեծածավալ ամերիկյան ներդրումների համար անհրաժեշտ է ազատ մրցակցության և բաց շուկայի ապահովում։ Կարայանը վստահեցնում է, ազատ մրցակցային պայմաններ երկրում կան։ Այդ պայմանները կան, բայց այն գործընթացն է, որ մենք անընդհատ հավասար մրցակցային պայմաններ ապահովելու համար մենք քայլեր ենք ձեռնարկում։ Մինչ ընդդիմադիր պատգամավորին հետաքրքրում է, թե ինչու է Հայաստանի կառավարությունը պասիվ արևմուտքի երկրներից ներդրումներ բերելու և համագործակցելու հարցում, տնտեսագետները կասկածի տակ են առնում նախարարի պնդումը, թե Հայաստանում այս տարի արդեն գրեթե 400 միլիոն դոլարի ներդրում է իրականացվել։ Ըստ մեկնաբան Հայկ Գևորգյանի, ահռելի այդ գումարը երկրի տնտեսությունում պարզապես տեսանելի չէ։ Գիտեք, եթե այսօր նախարարները կանգնելու հայտարարում, որ Հայաստանում եղել է 10 միլիարդ դոլարի ներդրում մի ամսվա ընթացքում, մենք չենք կարող դա ստուգել, որովհետև ներդրումների մասին պաշտոնական տեղեկատվությունը տիրապետում են միայն պետական մարմինները, որը